Լույսը տեսել Արցախի եւ Ուտիքի ձեռագրական ժառանգությունը, ուսումնասիրություն պատկերագիրքը անգլերեն։ Հրատարակությունն իրագործվել է Հայ բարեգործական ընդհանուր միության եւ Մաշտոցյան Մատենադարանի համագործակցությամբ Արցախի վերաբերյալ հետազոտությունների դրամաշնորհային ծրագրի շրջանակում։ Անգլերեն գիրքը նախատեսված է հիմնականում օտար ընթերցողի համար։ Այն երեք մասից է բաղկացած, որոնք համապատասխանաբար երեք գիտնականներ են հեղինակել։ Գլուխները ներկայացնում են Արցախի և Ուտիքի պատմության, ձեռագրական ժառանգության և մանրանկարչական դպրոցի վերաբերյալ տեղեկություններ։ Թեև բուն գիրքը ձեռագրական արվեստի վերաբերյալ է, առաջին գլխում ներմուծվել է Արցախի և Ուտիքի քաղաքական և աղվանից կաթողիկոսության պատմությունը համառոտ հնագույն ժամանակներից մինչև 19-րդ դարի առաջին կես։ Անդրադարձել ենք հիմնականում եղած տեսակետներին, փորձել ենք իմի բերել, ներկայացնել որոշ դրվագներում մեր տեսակետները, հատկապես գիտենք աղվանք տերմինի ստուգաբանության, նորից նրա վերաբերյալ ներկայացված են գիտության մեջ առկա տեսակետները և նաև առանձին անդրադարձ են կատարել հենց աղվանից եկեղեցու և աղվանից կաթողիկոսության պատմությանը, հատուկ ընդգծելով, որ աղվանից կաթողիկոսությունը եղել է հայկակայոց եկեղեցու նվիրապետական աթոռներից մեկը և փորձել ենք այս բնագավառում ևս ներկայացնել ճշմարտությունը, իրողությունը, որպեսզի շահարկման առիթ հատկապես սոտարալեզու ընթերցողի առաջ այս խնդիրը չունենա։ Հիմա չափազանց կարևոր է վերհանել այդ պատմությունը և հանրամատչելի կերպով ներկայացնել, նշում է պատմաբան Վահե Թորոսյանը։ Կարևոր է հունահռոմեական օտարաղբյուրների օգտագործումը, որոնցում անդրադարձ է եղել Արցախ Ուտիքի պատմությանը։ Պատմական ակնարկում մի քանի հարցեր են բարձրացվել, ինչպես են Ուտիքն ու Արցախը հայտնվել աղվանից մարսպանության կազմում և հետագայում ինչպես է այդ շուրջ 200-ամյա ընթացքը դարձել շահարկումների առարկա։ Մեր նպատակներ ցույց տալ, որ դա Արցախի և Ուտիքի պատմության ընդամենը մի շրջան է և դրանից հետո եղել արաբական տիրապետություն, այնուտև անկախության վերականգնում և այդ տարածքները ընդգրկված են եղել Բագրատունյաց Հայաստանի կազմում, Զաքարյան Հայաստանի և ի վերջո բոլորովին ոչ պատահական, մենք ավարտել ենք այդ շրջափուլի պատմությունը հենց Արցախի մելիքություններով։ Հարևան Արցախը և Ուտիքը սերտորեն կապված են եղել ոչ միայն աշխարհագրորեն, վաղ միջնադարից զարգացրել են գրչության և մանրանկարչության ինքնուրույն դպրոց, դառնալով հայ գրավոր մշակույթի և գրչության հնագույն կենտրոններից։ Արցախի և շրջակայքի վանքերին և եկեղեցիներին կից գործող գրչատներում գրվել և ընդօրինակվել են հազարավոր ձեռագրեր։ Փոքր մասն է պահպանվել։ Արցախից մեզ է հասել 185 ձեռագիր, որից 68-ը գրվել է այլ վայրերում և պահվել Արցախում։ Արցախյան մանրանկարչության ավանդույթների մասին գլուխը հեղինակել է Հրավար Հակոբյանը, ձեռագրական ժառանգության մասը՝ Թամար Ամինասյանը։ Հատկապես այս ծանր ժամանակաշրջանում, երբ մեր հարևանները Արցախ Ուտիքյան մշակութային ժառանգությունը փորձում են սեփականացնել և աղվանականացնել, և եթե դա նրանց հաջողվում է քարե հուշարձանների նկատմամբ, կարողանում են եղծել, ձեռագրերը փաստացի իրողություններ են այս տարածքների հայկականությունը ապացուցելու համար։ Ինչու, որովհետև ձեռագրերով մեզ հասած հիշատակարանները ապացուցում են, որ Արցախ Ուտիքը և այստեղ գործող գրչակենտրոնները եղել են հայկական և այդ գրչակենտրոններում մշակույթը զարգացել է բուն հայկական մշակույթին համընթաց։ Շնորհանդեսի մասնակիցների համար ցուցադրվեցին Արցախ-Ուտիքյան պատկերազարդ ձեռագրերի թվային պատկերները։ 13-ից 18-րդ դարերում ստեղծված ձեռագիր մատյանների զգալի մասը պահվում է Մատենադարանում։ Մի մասն էլ ցրված է աշխարհի տարբեր թանգարաններում և ձեռագրատներում։ Արցախի հարուստ, բայց և շատերին անծանոթ միջնադարյան գրավոր ժառանգությունը հանրահռչակող գիրքը տարածվելու է դեսպանություններում և միջազգային հարթակներում։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։